Լուսարավտին շարունակում է եւ մենք ունենք special guests from Stanislavski եւ այսպես Stanislavski անվան ռուսական դրամատիկական թատրոնի փոքր բեմի խաղացանկը նոյեմբերի 15-ին եւ 16-ին կհամալրվի նոր ներկայացումով Շեքսպերիմենտ ըստ Ուիլյամ Շեքսպիրի սոնետների։ Այն նախատեսված է 18 տարեկանից բարձր հանդիսատեսի համար։ Շեքսպերիմենտը ժամանակակից դիտանկյունից կբացահայտի մարդու ներաշխարհը, իսկ թե ինչպես կպատմեն մեր հյուրերը։ Եվ մեր հյուրերն են բեմադրիչ Էլմիրա Սոլոյանը, բարի լույս։ Ողջույն։ Եվ բեմանկարիչ Արեգ Միրիջանյանը։ Բարի լույս։ Դերասան Անտոն Աղաջանյանը պիտի գա, բայց քանի որ մարդիկ աշխատում են, զբաղված են, ինչ բարի լույս, ինչ մենք ողջունում ենք նրան ամեն դեպքում։ Մարդ աշխատում է։ Ոնց եք։ Ֆանտաստիկ դուք։ Վաու, շատ լավ։ Հրաշալի, որտեղ այսպես ճառակում է լավ էներգիա ձեզնի։ Նախ մինչև կանցնեմ մեր բուն թեմային, հարաբերություններ ներկայացումը ինչու միայն նոյեմբերի 1-ով։ Այսինքն, ինչու միայն նոյեմբերի 1-ով։ Ինչու միայն նոյեմբերի 1-ին է լինելու։ Ուրիշ օրեր չունենք, ինչի՞ չի ավելանում օրերը։ Ճիշտն ասած, ես այդ հարցին չեմ կարող Բարդ հարցով սկսեցի։ Որովհետև ես բեմադրիչն եմ, այո, եւ իրենք են թատրոնում մեր մասնագետներն են որոշում, որ ներկայացումը երբ պետք է դրվի թիրախային խումբն այդ ամիս, որն է աշխատելու, այդ իսկ պատճառով չեմ կարող ձեր հարցին պատասխանել, բայց հենց լինի կհրավիրեմ անպայման։ Լավ, ես ուղղեմ հարցը, ինչպես ծնվեց գաղափարը։ Հարաբերությունները Շեքսպերիմենտ։ Բայց մինչև կանցնենք Շեքսպերիմենտին, եթե թույլ կտաս իհարկե։ Իհարկե։ Սոնետները 154-ն էին։ Ահա։ Որոնք հրապարակվել են 1609 թվականին, եթե չեմ Առաջին անգամ առանց Շեքսպիրի գիտության համաձայնության թույլտվության։ Դա 100%-անոց ինֆորմացիա, որ առանց նրա թույլտվության համաձայնության է։ 100%-անոց ինֆորմացիա չգիտեմ, կա թե ոչ։ Այ, ես ոնց եմ սիրում։ 93։ Վիճելի է այսինքն։ Այո, 154-ն են, որից կեսը մի գեղեցիկ երիտասարդ տղայի մասին, մյուս կեսը մի կնոջ մասին։ Մութ լեդի։ Smugly lady։ Դա։ Բոլորին ծանոթ, 154-ին էլ ծանոթ եք դուք։ Բնականաբար, եթե դու սկսում ես Շեքսպիրի սոնետներով ներկայացում, բնականաբար պետք է ուսումնասիրել ամբողջը, նոր հասկանալ դու ինչ սյուժետային գիծ ես վերցնում եւ ինչ ես ուզում ասել քո ներկայացումով։ Իսկ ինձ մոտ սյուժեն ընդհանուր է, իմ կողմից ստեղծված, բնականաբար ըստ սոնետների թեմատիկայի, այդ իսկ պատճառով, քանի չես ուսումնասիրում, չես կարողանա գտնել այն սոնետները, որոնք որ դու մտածում ես, որ հարիր է քո այդ սյուժեին։ Okay, եւ ինչու հայ գտակ սոնետ, վստահ եմ, որ սոնետներն այնպես որ այս 1-2 ամիսն եք դուք ծանոթ, բավական երկար ժամանակ է ծանոթ եք, ինչու հենց հիմնեցիք այդ ամենի վրա, ինչն էր պակաս, ինչի պահանջարկը կար, որոշեցիք բեմադրել սա։ Գիտեք, ոչ թե պակաս կամ պահանջարկ, այլ սոնետներ ընտրելիս մտածել եմ, որ այ տեսեք, մինչև հիմա 16-րդ դարում գրված սոնետները մինչև հիմա ակտուալ են։ Այսինքն ես այսօր 2025 թվականի նոյեմբերին ունեմ պրեմիերա սոնետները Շեքսպիրի, որոնք որ այսօրվա մասին են։ Այսօրվա մարդու էմոցիաների, զգացմունքների, ապրածի, այսպես ասած, ոչինչ չի փոխվում աշխարհում, փոխվում են իհարկե, ամենք առաջ են գնում կամ հետ չգիտեմ, բայց մարդկային հարաբերություններն ու էմոցիաներն ու նույն կերպ սիրելը, նույն կերպ դավաճանելը, չգիտեմ, նույնն են։ Իսկ ինչ ուղերձ է հասցնում հանդիսատեսին այս սոնետը։ Ուղերձ։ Մի քանի ուղերձ կա։ Նախ ներկայացումը հույս ունեմ, որ ինձ մոտ կստացվի կամ ստացվել է ոչ թե տալ հարցերի պատասխաններ, այլ տալ հարցեր ինքներս մեզ, սոնետներից հետո, թե ինչպես կարող է հարաբերություններում փոքր սխալները կամ չգիտեմ առասրակ սխալները հիմնահատակ անել տարիներով ստեղծած այն ընկերության մեջ, չէ՞ որ Շեքսպիրի մոտ երկու ընկերոջ մասին այո կար այնտեղ, սխալը ինչպես է հիմնահատակ անում հարաբերությունները։ Իսկ ուղերձը կարծում եմ հետևյալն է, որ չապրել իլյուզիաների մեջ եւ ոչ մի բան հարատև չի։ Այ վստահ եմ, որ ձեր համար, հա, որքան էլ որ բոլորս գիտենք, ու ոչ, եթե ոչ բոլորս, ապա մեծամ, ցավոք սրտի ոչ բոլորս։ Մեծամասնությունը գիտենք, հա, որ սոնետները հիմնական թեման են սեր, մահ, փրկություն, մշակույթով, հա, արվեստով, այ հետաքրքիր է ձեր համար որպես բեմանկարիչ, հա, այս ամենը
իրական եւ ճիշտ մատուցելը վստահ եմ որ շատ բարդ է, բայց ունենալով շատ մեծ եւ շատ կարեւոր սիրուն թիմ հասել եք ձեր նպատակին։ Արդյոք ստացվել է այն, ինչ ձեր առաջ դրել էիք։ Նախ իսկապես դժվար է, որովհետեւ գործ չունես դրամատուրգիական կառուցվածքի հետ, այսինքն ի վերջո պոեզիան այլ ուղղություն է գրականության մեջ եւ դա շատ բարդ է դրամատուրգիա դարձնելը, բայց կա սյուժետային գիծ, որի շուրջ եւ ծավալվում է։ Թե որքանով է ստացվել ինչ մոտ անել այն ինչ ուզում եմ, ինձ թվում է մի քիչ բարդ է այդ հարցին պատասխանել, որովհետեւ դա ավելի լավ կտեսնեմ եւ կհասկանամ, երբ որ հանդիսատես կլինի դահլիճում, այսինքն արձագանքը այդ ամենին։ Որպես այդպեսին փորձել եմ ավելի շատ չխանգարել իմ բեմանկարչական լուծումով, այլ ընդհակառակը հնարավորինս օգնել, որովհետեւ խաղում ենք փոքր բեմում, իսկ փոքր տարածքում շատ ճիշտ, լակոնիկ եւ մինիմալ միջոցներով պետք է կարողանաս արտահայտել միտք։ Այո։ 10 մթնոլորտ եւ ստեղծես իրավիճակ։ Չգիտեմ որքանով է դա հաջողվել, նորից եմ ասում, կտեսնենք արդեն հանդիսատեսի արձագանքից։ Իսկ ինչպես են ընտրվել դերակատարները, ինչ չափանիշներով, սկզբունքներով։ Հերոսներից խոսենք, այո։ Չափանիշ ասելով ինչ նկատի ունեք։ Ինչքանով են նման կերպարները։ Բացարձակ նման չեն կերպարները։ Ես թատրոնում երկրորդ ներկայացումն է, որ անում եմ, առաջինը ինչպես շեշտեց մեր ընկերը հարաբերություններ դրամաներ եւ արդեն ծանոթ էի դերակատարներին։ Զուտ իմանալով իրենց ընդունակությունները, այսպես ասած, եւ վիզուալ կաստինգ չի անցկացվել։ Ինչ կասեք, պարոն Մանուկյան։ Ես ճիշտ ասած դեք չեմ մինչև ձեզ հյուրընկալելը, երբ որ մեզ ասեցին, որ դուք լինելու եք մեր հյուրը, ես հասկացա, որ որքան սխալ ենք մենք ապրում, հա, շատ ժամանակ չտրամադրելով եւ չծանոթանալով այն մարդկանց արած թողած գործերի, այն մեծ հարստության հետ, որոնք ինչ որ թողել է մեզ Շեքսպիրը։ Ու շատ հետաքրքիր, օրինակ այդ սոնետներից արտահայտությունների մեջբերումներ եմ գտել, հայթայթել, որոնք արդի են մինչ օրս։ Օրինակ, սերը սեր չէ, եթե փոխում է փոփոխության հետ։ Համաձայն եք այդ ամեն ինչի, թե չէ։ Սերը սեր չէ, եթե փոխվում է փոփոխության հետ։ Love is not love which alters when it alteration finds. Sorry for my bad English. Այո, որովհետև ինձ թվում է սերը մի զգացողություն է եւ արժեք է մարդկային աշխարհգոյացման մեջ, որ նա չի կարող փոփոխվել, եթե մենք իսկապես խոսում ենք սիրո մասին։ Այսինքն դա հաստատուն կոնստատա է, էլի, այսպես ասեմ։ Դրա համար եւ այո, իսկապես մեծն Շեքսպիրի թե դրամատուրգիան եւ թե պոեզիան միջև այսօր արդի են եւ դրա համար էլ անընդհատ կա անդրադարձ։ Նաև ես գիտեմ, որ մի փոքր թեմայից շեղվենք, եթե երկդեմ չեք, հոկտեմբերի 31-ին Ստանիսլավսկին մասնակցել է հյուսիսային հանդիպումներ 8-րդ միջազգային թատերական փառատոնին, որը որ Ռուսաստանում էր կայացել, ես վստահ եմ, եթե դուք մասնակիցներ չեք եղել ամեն ինչին, ձեր գործընկերների մասնակցությունից տեղյակ եք Ելենա Վարդանյանի բեմադրած ներկայացումը, ես ֆոտոներով, վիդեոներով եմ միայն տեսել, թե ինչպես մարդիկ ուղևորվել, բայց եթե տեղյակ եք, ինչ որ, չգիտեմ, հաղթանակով ենք վերադարձել, թե ինչ այո, հաղթանակով է վերադարձել Լիլիան Մուկուչյան, իմիջայլոց Շեքսպերիմենտում Լիլիա Մուկուչյանը եւս խաղում է։ Այո, նա վերադարձավ լավագույն դերասանուհի մրցանակով, ինչպես միշտ։ Եվ ինձ համար իսկապես մեծ պատիվ է, որ Լիլիա Մուկուչյանի հետ համագործակցում եմ։ Okay, հանդիսատեսի շարքում ինչ եք կարծում, ավելի շատ ում կտեսնենք, դե 18+ է իհարկե, բայց երիտասարդությանը կտեսնենք թե ոչ։ Թե միշտ շարքերում 30-40+ մարդիկ են լինում, ովքեր որ ավելի այդ ամենին կարոտած են, ավելի այդ ամենի սիրահարն են։ Տեսեք, եթե ես վերցնեի Շեքսպիրի սոնետները եւ ուղակի սոնետներն հնչեին բեմին, ուղակի առանց սյուժետային գծի, գուցե եւ լիներ թիրախային խմբերը լիներ, չգիտեմ, 18-ից բարձր մինչեւ 50, ովքեր որ են,
բայց այս պարագայում սոնետները վերցված եւ դրված է կենցաղի մեջ, մի պատմության մեջ, որը որ 18-ից մինչև 30, ինչով ոչ նաեւ բարձր։ Բարձրել, այո, այնքան կյանքային է, այնքան պարզ է այդ ամեն ինչը, որ կարծում եմ հիմնականում 18-ից 35 տարեկան հանդիսատեսն է լինելու թիրախայինը։ Այո, կարծում եմ, որովհետև իր նաև ոչ միայն սյուժետային գծով, այլ նաև իր տրամադրությամբ, իր տեսակով, ֆորմալ ձևով, բեմադրական ֆորմալ ձևով, ինձ թվում է շատ ավելի երիտասարդներին հետաքրքիր կլինի այս ներկայացումը։ Մի քանի հայտնի հիթեր են հնչելու ներկայացման ընթացքում, կենթանի դերակատարը դերասանուհին Յանան Թուրգունյան, ով ոչ միայն դերասանուհի է, այլ նաև երգչուհի, բավական հետաքրքիր, այնպես որ ես միշտ ասում եմ, որ սա ավելի շատ պերֆորմատիվ բնույթ ունի այս ներկայացումը, քան դասական ներկայացման կանոններով ստեղծված, այն ավելի շատ performance-ը, կարծում եմ չհոխորտամ, բայց կարծում եմ ստացվել է։ Նեք Ստանիսլավսկի մշտապես ես օրինակ որքան հետևում եմ տեսնում եմ Ստանիսլավսկին բացակայում է Հայաստանի Հանրապետությունից, այսինքն մասնակցելով տարբեր փառատոներին ու մշտապես հաջողություններով վերադառնում է, ուրիշ այլ կերպ լինել չէր կարող եւ իդեպ նայեք, օրինակ գիտեք որ Հրազդանում բացվել է երկրորդ թատրոնը։ Այո։ Ասեք որ դա շատ թույն նորություն է։ Թող միայն բացվեն թատրոններ։ Չէ որ վերջապես ուրախալ է, չէ ռեստորան չի բացվել, թատրոն է բացվել, չէ դա շատ ուրախալի է իրականում։ Բայց մարզերում ապրող մեր հայրենակիցները ցավոք սրտի, հա, մեծամասնությունը չունեն հնարավորություն թե ֆիզիկապես, թե ֆինանսապես ներկա գտնվելու օրինակ ձեր ներկայացումներին։ Այլ հետարքի Ստանիսլավսկի մարզասարակ քննարկվում է նման բան, որ օրինակ մարզերին էլ ներգրավել ինչ-որ ձև, կամ մարզերը բերել կամ գնալ մարզեր։ Իհարկե մշտապես կա դա, որովհետև մեր թատրոնը հենց վերջերս Վանաձորում պարոն Շավերդյանի ներկայացումը Գանչարովի Деньги страсть власть ներկայացումով հանդես եկավ Վանաձորում, հետո իմ հարաբերություններ դրաման, որը Ալավերդիում Լորի ֆեստի շրջանակում Խանուման Գյումրիում վերջերս մշտապես կա այդ կոմունիկացիաները մարզերի հետ։ Ասեմ, որ վերջի ժամանակներում շատ ավելի ակտիվացվել է այդ կոմունիկացիան եւ մարզերը ներգրավում են, ինչը միանշանակ շատ կարեւոր է։ Իսկապես, որպեսզի նաեւ մարզային թատրոնները եւ մարզում բնակվող մեր հայրենակիցները նույնպես ականետես լինեն, տեսնեն, թե ինչա կատարվում մայրաքաղաքի թատրոններում, էլի, եւ սա նաեւ փորձի փոխանակման նաեւ ձև է եւ միջոց է։ Չէ, թատրոնը բավական ակտիվ է այդ հարցում եւ հյուրընկալում ենք մշտապես եւ խաղում ենք տարբեր քաղաքներում Հայաստանում։ Ես կուզեի նաեւ խոսենք ձեր աբլոշկայի մասին, շատ թույն ստացվել է, ում գործն է։ Մտահղացումը իմն է։ Ես եմ որոշել, որ այդպես լինի եւ մեր աշխատակցի հետ ժամանակակից, ինչ-որ լրիվ ուրիշ մուդի մեջ գունային եւ մտածողությունը եւ այո։ Այսինքն խորհուրդներ չկա գլխից սա ամբողջությամբ ձեր գույները, ամեն ինչը սա ձեր որոշումն է։ Այո, իմ որոշումն է եւ մեր հրաշալի դիզայներ աշխատակցի հետ միասին հավաքել ենք։ Շատ թույն։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք շատ։ Ես վստահ եմ, որ ինչպես միշտ, հա, տոմսերը կսպառվեն։ Դրա համար դա շատ կարեւոր է։ Տոմսերի սպառումը։ Ու մնացել է 1 օր միջև ներկայացումը։ Ինչքան էլ օրինակ մնացել է օրինակ, չէ, ենթադրում ենք։ Գուցե ժամանակի զգացողություն։ Չէ, իրականում որքան էլ որ տենց ասենք, չէ, այդքան էլ կարևոր չի եղել, բայց չէ, իրականում կարևոր է։ Կարևոր է, որովհետև դա նաև որոշակի արձագանք է հանդիսատեսի, թե որքանով է նա հավանել այդ ներկայացումը կամ ոչ։ Այսօր ցավոք սրտի մի քիչ բարդ է տոմս սպառելը, ինչ խոսք լինենք անկեղծ, բայց հուսանք, որ այո տոմսերը կսպառվեն։ Ուրեմն, եթե ժամանակ ունենք, մի դեպք պատմեմ։ Գնացեք։ Ուրեմն, երբ որ Ատնաշենյան անում էի ռուսական թատրոնում, խուլու համրերի լեզվով է, ժեստերի լեզվով է, ամբողջ ներկայացումը եւ խոսք չկա, վազող տողերով է։ Ես միշտ վախենում էի, ասում էի, Աստված իմ տեսնես գալու են նայեն այս ներկայացումը։ Սկզբում քիչ։ Ասում էի, դե շատ քիչ է, հետո մի քիչ շատացան հանդիսատեսը։ Հիմա արդեն, երբ որ խաղում ես մի քանի անգամ, արդեն ամբողջ դահլիճ է լցվում ներկայացումներում, այնպես որ
Կարծում եմ սա էլ այդպես Դե որ կլինի։ համալիրում դրանք միգուցե լծվեր, այտենց։ Ինչու ոչ, սիրով։ Այո, համալիրում։ Դե ինչի, չէ, անկախ դամջի վստահ եմ, որ Ստանիսլավսկին միշտ խնդիր չի ունեցել տոմսերը սպառելու հետ։ Միգուցե դժվար է եղել, բայց հեշտ ոչինչ չի լինում։ Լավ բան, ցանկացած լավ բան։ Դեք ոչ թե դժվար լինում է բնականաբար, ես նկատի ունեմ, որ դա սպეციფիկ էր, քանի որ ժեստերի լեզվով էր, դա էր իմ մտահոգությունը, հետո արդեն բնականաբար թատրոնն իր գործունեությունը ծավալում է շատ լավ բնականաբար, նկատի ունեմ, որ դրանից է վախենում։ Բարաբերությունները մավը խաղում էր թե ոչ։ Մավել իհարկե։ Մավալ ինչ են բարևներ։ Շնորհակալություն շատ, որ ժամանակ գտաք եկաք մեր մոտ, եւս մեկ անգամ հերոստատորը հիշեցնենք, որ մեր հյուրերն էին բեմադրիչ Էլմիրա Սոլոյանը, շքեղ, եւ իհարկե Արեգը Միրիջանյան, տաղանդավոր բեմանկարիչ։ Շնորհակալ ենք շատ։ Հիշեցնենք Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի փոքր բեմի խաղացողները նոյեմբերի 15-ին եւ 16-ին կհամալրվի նոր ներկայացումով Շեքսպերիմենտ։ Վստահ եմ, որ պետք է գնալ, նայել, վայելել եւ այդ օրը TikTok-ից, Instagram-ից ու սրճարաններից դուրս եկեք գնացեք թատրոն։ Մնացեք մեզ հետ, փոքրիկ գովազդ, կվերադառնանք եւ կընդունենք մեր հաջորդ հյուրերին։